Հասմիկ Պապյան, օպերային երգչուհի, սոպրանո, Վիեննայի օպերային թատրոնի պրիմա, Հայաստանի ժողովրդական արտիստ։ Հասմիկ, արմատներով սեբաստացի եք, որքան գիտեմ, հա, պատմեք ձեր նախնիների մասին։ Այո, նախնիների մասին ցավոք շատ բան չգիտեմ, բայց գիտեմ, որ մեծ հայրիկս հորական կողմից և մեծ հայրիկս մորական կողմից երկուսն էլ սեբաստացի են, տատիկներս Պոսեցի է մեկը, մյուսը Ղարսեցի։ Հայաստան են վերադարձել 1927 թվականին, եղել են շատ լավ արհեստավորներ, տատիկս շատ լավ դաշնամուր էր նվագում, ֆրանսերեն գիտեր, բայց ամաչում էր։ Ընդհանրապես ընտանիքը շատ երաժշտական էր, առանց երգի և երաժշտության չէր ուղեկցում ոչ մի տոնակատարություն, հիմնականում ժողովրդական երաժշտություն էր, այնպիսի երգեր էին, որոնք ես հետագայում այլևս չլսեցի, դա ասենք Միքայել Նալբանդյանի «Մանկության օրեր», հետո «Մանիր Մանիր իմ ճահարակ», «Բամփորոտան», «Կոմիտասի երգերը», չէ, այդպիսի երգեր էինք երգում, պապիկս նվագում էր ջութակ, ինքնուս էր, այսինքն երբեք որևէ մեկը չկար արհեստավարժ։ Եվ դուք էլ ջութակից սկսեցիք, որքան։ Ես էլ սկսեցի ջութակից, այո, շատ մեծ ցանկություն ունեի երաժշտությամբ զբաղվելու։ Երբ նկատեցին ձեր մեջ երգչուհու տաղանդը, որքան գիտեն Տաթևիկ Սազանդարյանը խորհուրդ տվեց ձեզ։ Դա արդեն շատ ուշ էր, 18 տարի ջութակ նվագելուց հետո, կոնսերվատորիայի արդեն վերջին կուրսի ուսանողուհի էի, ես ավարտում էի։ Մինչ այդ երգում էի ինձ համար, տանը կամ հավաքույտներին կամ խնջույքներին, բայց չգիտեի, որ պիտի երգչուհի դառնամ, այսինքն մի անգամ ինձ խորհուրդ տվեցին լրջորեն զբաղվել և ես ուղղակի հարցրեցի Տաթևիկ Սազանդարյանին, որ այն ժամանակ Վոկալ Ամբիոնի վարիչն էր, և նա անմիջապես ասաց, որ պետք է հենց հիմա սկսես երգել։ Ես սկսեցի երգել, իսկ երգելը գիտեք դա վարակիչ հիվանդություն է, երբ սկսում ես երգել և բնական ձայն ունես, ամեն ինչը շատ հեշտ էր ստացվում ինձ մոտ։ Այդ ժամանակ Հայաստանում տաղանդը բավական էր հաջողությունների հասնելու համար։ Գիտեք ինչ, դժվար տարիներ էին, բայց պետք է ասեմ, որ համառությունը նաև շատ կարևոր դեր խաղաց։ Գիտեք այն ժամանակ պետք է մասնակցեինք անընդհատ ունկնդրումների, որպեսզի ինչ-որ մի քայլ առաջ շարժվեինք, շատ քիչ տեղ էր հատկացվում Հայաստանին, Հայաստանը մնում էր վերջին տեղում, մեծ երկրները իհարկե ունեին ավելի մեծ հնարավորություններ, եթե ինչ-որ մի տեղ մնում էր, դա ուրեմն հատկացվում էր Հայաստանին, սա միայն ունկնդրման գնալու, այսինքն իրավունք նվաճելու, որևէ մրցույթի մասնակցելու։ Բայց եթե նվաճեցիր, ուրեմն բոլորը նկատեցին։ Եվ ես Չայկովսկու մրցույթում հաղթանակից հետո շատ բան փոխվեց ձեր կյանքում։ Ես առաջին անգամ մասնակցեցի Տուլուզում, այդտեղ ստացա երկրորդ մրցանակ, հետո մասնակցեցի Չայկովսկու մրցույթին, իսկ հետո ուրեմն երրորդ մրցույթը դա Վիեննայում էր, Բելվեդեր։ Այդ ժամանակ հազիվ թե կռահեիք, որ Վիեննան այդ դառնալու ձեր քաղաքը։ Այո։ Այո, ես չէի պատկերացնում։ Ես արդեն Երևանում երգում էի, երբ որ գնում էի մրցույթներին, 1986 թվականից ես երգել եմ Երևանի օպերային թատրոնում, այդտեղ սկսել եմ։ Ես շատ արագ էի սովորում, ես շատ, այսինքն, կարգապահ էի և շատ նպատակասլաց, հետո ուրեմն ստացա հրավեր Բոննի օպերային թատրոնից, այնտեղ Դա այն տարիներն էին, երբ Հայաստանում օպերային արվեստի հանդեպ բնական հասկանալի պատճառով ուշադրությունը սկսեց նվազել 90-ականների սկիզբը։ Եվրոպայում դες ինչպես ընդունեցին, ինչ որ անհայտ մի փոքրիկ երկրից գալիս է ինչ որ մեկը եւ հավակնում է պրիմայի դերին։ Ես մի անգամ երգում էի Վարշավայի պետական թատրոնում, Նորմայի դերերքով հանդես գալիս եւ այդ ժամանակ հանդիսասրահում էր Մարիո դել Մոնակոյի որդին, Ջանկարլո դել Մոնակոն, որը Բոննի օպերային թատրոնի տնորենն էր, նա մոտեցավ ինձ և ասաց, որ ինձ հրավիրում է Բոն օպերային թատրոն, իհարկե սա շատ մեծ առիթ էր ինձ համար։ Այդ տարիներին Բոննը դեռ Գերմանիայի մայրաքաղաքն էր և այդտեղ գալիս էին հրաշալի երգիչներ, բոլոր ամեն գիշեր մի աստղ երգում էր, բոլորի հետ երգեցի։ Հասմիկ Պապյանը երգել է այդպիսի աշխարհահռչակ վոկալիստների հետ, ինչպիսիք են Ռոբերտո Ալանյան, Ջուզեպե Ջակոմինին, Մարսելո Ալվարեսը, Խոսե Կուրան, Գրեյս Բամբրին, Ելենա Աբրասցովան։
Metropoliten Operaium Basmitzes իր գործընկերն է եղել հրճակավոր Պլասիդո Դոմինգոն, ով 1996-ին առաջին անգամ լսելով երգչուհուն Բոհեմա կատարելիս չկարողացավ զսպել իր հիացմունքը. Այդպիսի հիասքանչ միմի դեռևս երբեք չի եղել, ասել է հայտնի տենորը։ Հայազգի պրիման հանդես է եկել մեծագույն դիրիժորներ Մստիսլավ Ռաստրապովիչի, Գենադի Ռաժդեստվենսկու, Վալերի Գերգիևի, Ժորժ Պրետրի, Մյունգ Վուն Չունգի հետ։ Հասմիկ Պապյանը փայլել է այդպիսի հրճակավոր բեմահարթակներում, ինչպիսիք են Միլանի Լասկալան, Նյու Յորքի Մետրոպոլիտենը, Մոսկվայի Բալշոյը, Փարիզի Բաստիլը, Բարսելոնայի Թատրո Լիսեոն։ Նա երգել է Վիեննայի, Բոնի, Ռոմի, Ժնևի, Ամստերդամի, Մադրիդի, Սեուլի, Տոկիոյի, Մեխիկոյի, Սան Պաուլոյի օպերային թատրոններում։ Նրա վարդ աղանդի հավատարիմ երկրպագուների թվում են Փառահեղ Կուցերիե Կարլ Լագերֆելդն ու Մոնակոյի արքայազն Ալբերտը։ Երգչուհին միջազգային բազմաթիվ մրցույթների հաղթող է։ Ես շատ բան սովորեցի, ես գնացի Գերմանիա միայն անգլերենով, միաժամանակ պետք է սովորեի նաև գերմաներենը և շատ արագ, որովհետև նամակներ էի ստանում և գիտեք ինձ համար շատ դժվար էր դաթարգմանել, հասկանալ, ուր են կանչում ինձ, ինչ պիտի անեմ, ինչ պիտի պատասխանեմ։ Ինձ միշտ զարմացրել է, հա, ինչպես են օպերային երգիչները լեզուն երբեմն չիմանալով փայլուն կատարում օտար լեզուներով։ Դուք քանի լեզու գիտեք։ 6 Այսինքն ձեզ համար դա կարևոր է իմանալ պարտադիր այն ինչ երգում է։ Գիտեք ինչ, իհարկե անպայման դա կարևոր պայման է, բայց ես ձեզ ասեմ, որ մենք ունենք մեխանիկական հիշողություն, երբ որ սովորում ես երաժշտական նյութը, այդ ընթացքում դու դա շատ հեշտությամբ ըստ երաժշտությանը զուգահեռ կարող ես դա անգիր անել։ Բայց երբ ես սկսեցի երգել ֆրանսերենով, ինձ համար շատ ավելի դյուրին էր սովորել ֆրանսերեն, անգլերենը գիտեի, իտալերենը իհարկե երգում եմ այդ լեզվով, գիտեմ, գերմաներենը շատ արագ սովորեցի, ես սովորեցի նաև լեհերեն։ Ինչպես եք մարզում հիշողությունը։ Գիտեք ինչպես, այլ մարդիկ կան, որոնք առավոտյան ժամը 8-ին արթնանում են և գնում են աշխատանքի, չէ, 8 ժամ աշխատում են, այ այդպես մեզ մոտ մենք արթնանում ենք առավոտյան և դա մեր աշխատանքն է, արդեն չգիտեմ քանի տարի ամեն առավոտ արթնանում եմ և գիտեմ, որ նոր նյութ ունեմ սովորելու, նոր տեքստ, նոր երաժշտական ինչ-որ դերերք, նոր, և սա իհարկե ամենամեծ, ամենադժվար, եթե կարելի ասեմ, նաև գեղեցիկ հոգսն է։ Այդպիսի ստերեոտիպ կա, դերասանը երգիչ ապրում է բոհեմային կյանքով, արթնանում է, երբ ցանկանում է, ինչ ուզում է անում է, միայն թե իմանա, որ անհրաժեշտ ժամին, ուրեմն ներկայացման ժամին պետք է բեմում լինի։ Ես աշխատել եմ ամեն դեպքում հնարավորինս արդյունավետ օգտագործել այդ ժամանակը, որովհետև ունենալով մեկ պայմանագիր ստորագրել եմ նաև հաջորդը, այնքան կարճ է երգչի կյանքը, որ մեծ է ցանկությունը նաև այս դերերքը երգել, այն դերերքը, այս դիրիժորի հետ աշխատել, այս երգչին հասցնել ամեն ինչ, դա, որովհետև հասկանում ես, որ դա ժամանակը անցնում է և դա չի վերադառնա։ Ֆիզիկապես էլ հեշտ գործ չի, չէ՞, օվկիանոսը անցնել երկու ներկայացման համար մեկ շաբաթվա ընթացքում և վերադառնալ այնուհետ, երբեմն բեմի վրա անհրաժեշտ է լինում վայր ընկնել, երբեմն ձեզ սպանում են, երբեմն ձեզ սիրում են, ես չգիտեմ նրանց ներկայացումը։ Դա պետք է շատ սիրել, սիրով պետք է անել դա, իսկ ինձ բեմը առողջացրել է, պետք է ասեմ, որ այդ ֆիզիկական պատրաստվածությունը, այդ, դու գիտես այդ նպատակը դեպի ուր ես գնում, և կարևոր այդ նպատակն է, մնացածները բոլորը միջոցներ են, և դու չես կարող հիվանդանալ։ Այ, երբեմն եղել են առիթներ, ես առավոտյան արթնացել եմ, և այսինքն ինձ լավ չեմ զգացել, և իմ ամուսինը ասել է, որ ահ, հիմա Երանի, հիմա ինչ-որ մի տեղից զանգահարեին և քեզ կանչեին երգելու, տեսնեմ ինչպես, և այդպես հավատացեք, որ այդպես պատահել է, որ ինձ զանգահարել են, ասել են, որ կարող ես այսինչ ներկայացումը փրկել, ես ամիջապես մոռացել եմ իմ հիվանդության մասին։
Ինչին հաս մեք հիմա իմ խոսքը որպես կոմպլիմենտ մի ընդունեք, բայց գեղեցիկ կնոջը օպերային գեղեցիկ երգչուհի ավելի հեշտ է կարիերան դասավորում։ Չէ՞ որ բոլոր ռեժիսորները ցանկանում են, որ իրենց պրիման լինի գեղեցկուհի, որ իրենց գլխավոր դերակատարը, դե սովորաբար երիտասարդ աղջիկների են խաղում լինի գեղեցիկ համայիչ։ Իհարկե, այո, օգնել է, ինչ որ իմաստով նաև խանգարել է։ Ինչպես կարող խանգարել։ Գիտեք ինչ, հիմա ես մեծ գաղտնիք չեմ ասի, որ իհարկե կա նաև այդ ուշադրությունը, ավելորդ ուշադրությունը նաև քո հանդեպ, որի հանդեպ պետք է կարողանալ ճիշտ կողմնորոշվել։ Մարդը պետք է կինը հատկապես հավատարիմ լինի իր սկզբունքներին և չգայթակղվի հաջողությունների կամ չհավատա ինչ որ խոսքերի եւ այլն, որովհետեւ վերջին հաշվով դու բեմ ես բարձրանում եւ իրենց այդ բոլոր օպերային թատրոնների տնորեններին եւ բեմադրիչներին եւ դիրիժորներին հարկավոր են լավ երգիչներ, որքան էլ կինը գեղեցիկ լինի կամ չգիտեմ ինչ, վերջին հաշվով կարեւորը լավ երգելն է, որովհետև իրենք պատասխանատու են իրենց աշխատանքի համար և վախենում են նույնպես իրենց աթոռներից։ Օպերային երգիչների մոտ կարևոր է երևի ագենտի դերը, հայ, դուք ինքնուրույն չեք կարող լինել, դուք ինչ-որ մեկի հետ եք աշխատում այդ իմաստով, ձեր շահերը ինչ-որ մեկը ներկայացնում է, ով է նա։ Իմ կյանքը կազմակերպում է, դա Նյու Յորքում են նրանք, շատ կարևոր ուրեմն ագենտներ են, Զեմսկի Գրին, այդպես են կոչվում իրենք, երկու ուրեմն անհատներ են, որոնք պետք է ասեմ, որ իրենք շատ ավելի կարևոր են հիմա այսօր, քան երգիչները, որովհետև… Դեզ դա փոփ երաժշտության աշխարհում կարելի է ոչինչից սարքել աստղ, օպերայում դա միևնույն է, ոչ մի լավագույն ագենտ չի կարողանա անել։ Չէ, չի կարողանա անել, իհարկե դու պիտի ունենաս տվյալներ, դու պիտի կարողանաս երգել, դու պիտի պատրաստ լինես, բայց նրանք են քեզ ներկայացնում։ Այսինքն կոմերցիան թափանցել է նաև օպերային արվեստը։ Այո, վաղուց, դա շատ վաղուց է թափանցել դեռ Կարուզոյի ժամանակներից։ Անխուսափելի, նրանք ոչ միայն քեզ ներկայացնում են, նրանք նաև խորհուրդ են տալիս, այս դերերքը երգես, չերգես, որտեղ երգես, որտեղ է ավելի շահավետ երգել։ Գիտեք, բայց շատ տհաճ կհնչի, եթե չոր մեկը երկու կոմերսանտ ագենտներ ասեն մեկը մյուսին, Հասմիկ Պապյանը լավ է վաճառվում, կներեք, հա, բայց իրենք այդպես են ընդունում որպես երգչուհի։ Այո, իհարկե։ Ձեր արտադրած ապրանքը սպառվող ապրանք է, պահանջարկ ունեցող ապրանք է։ Այո, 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 եւ որքան բարձր լինի Հասմիկ Պապյանի գինը, այնքան ավելի կշահեն իրենք։ Շատ անհարմար մի հարց կտամ, եթե չեք ուզում մի պատասխանեք։ Հոնորարը ինչքան է Հասմիկ Պապյանի լինում լավ ներկայացումից, լավ պատվերից, եթե այդ ձեր Նյու Յորքցի պարտները լավ գործ է կպցնում։ Տարբեր են, կախում ունի թե որտեղ ես երգում, եթե դրանք համերգներ են, ասենք բացօթյա համերգներ են, դրանք շատ ավելի բարձր արժեք ունեն, եթե դա մետրոպոլիտեն օպերայում է, ասենք մետրոպոլիտեն օպերայում բոլոր աստղերը գրեթե վճարվում են նույնությամբ, որովհետև դա իհարկե պատիվ է այդտեղ երգելը, թատրոններ կան, որտեղ ես կարող եմ, պատրաստ եմ երգել անվճար։ Ես ընդհանրապես ասեմ ձեզ, որ երբեք չեմ հաշվել դրամները, որտեղից ինչ եմ ստանում, կա մի ուրիշ բան, որը ոչինչով չի կարելի փոխարինել, այդ ստեղծագործական բավարարությունը, այդ ծափերը, ծաղիկները։ Ես ունեմ երկրպագուների մի բանակ, որը ինձ արդեն 20 տարիներից ավել հետևում է, նրանք գալիս են ամենտեղ, ամենուրեք։ Հատուկ Հասմիկ Պապյանին։ Հատուկ գալիս են, այո, օվկիանոս են կտրում, այո, և երևակայեցեք, որ շատ փող չունեն իրենք, բայց կարող են 6 ամիս ինչ-որ գումար խնայել, հետո գալ մի ներկայացում դիտել։ Ես իհարկե իրենց
օգնում եմ այդ իմաստով, երբեմն վիզաներ տալիս նաև։ Դեռ կա այդ ընկերը, որը պատրաստ է գիշերը չքնել եւ Թոմսի հերթ սպասել, կանգնելու Թոմսի եւ մինչեւ լույս ուրեմն սպասել, գնել այդ Թոմսը, գալ, կանգնել եւ 4 ժամ, իսկ հետո տուն չգնալ եւ 40 րոպե ծափահարել։ Իսկ ինչու մասնավոր կորպորացիաներ լինում է, որ իրենց կարպարատիվին հրավիրեն երկելու։ Իրեն Գազպրոմը, եթե ձեզ հրավիրի իր ինչ-որ հոբելյանին, չէ, դուք կհրաժարվեք, թե դա ընդունված չէ։ Ես ընդունված է, ընդունված է, կան երկիչներ, որոնք գնում են, երկում են, բայց եղել են առիթներ, որ ինձ են հրավիրել, բայց ես, չէ, դա չեմ կարող։ Օպերային բեմում այ կանյուկտուրայի դերը, ну, այսպես ասեմ, դասական երաժշտությունում էլ կա փոփ երաժշտություն, չէ՞, դասականի փոփը։ Այո։ Որը բնական է ավելի հեշտ մարսվող է, ավելի հեշտ ընկալելի է, բայց հնարավոր է ձեր դուրը չի գալիս։ Եթե ձեզ հրավիրում են եւ պարտադրում են, որ դուք կատարեք հենց դա, այդ կանյուկտուրան ո՞նց եք դուք դրա դեմ պայքարում։ Գիտեք, երբեք չի եղել, որ ինձ պարտադրեն այդպես մեծ իմաստով։ Դա պիտի լինի փոխմբռնում եւ ուրեմն փոխադարձ համաձայնություն։ Բայց եթե ես զգամ, որ այդ պահին ինչ որ իմաստով դա, այսինքն անհրաժեշտ է, իհարկե կարող եմ նաեւ անել այդպիսի զիջումներ, ինչու՞ չէ։ Դին ասենք, ազգությամբ հայ, տարբեր երկրներում աշխատող օպերային երգիչների, երաժիշտների հետ համագործակցում եք, կապ պահպանում եք։ Տարիներ առաջ երգել եմ մի անգամ Հռոմում, մի անգամ Ֆրանսիայում Գեղամ Գրիգորյանի հետ, դա շատ տարիներ առաջ էին, իսկ այդպես հանդիպում եմ հայ երաժիշտների, գրեթե այդպիսի նվագախումբ չկա, որտեղ որ հայ երաժիշտներ չլինեն, եւ նույնիսկ մի քանի Վիեննայում կան հայեր, Բերլինում կան շատ հայեր, Շտուտգարտում կան հայեր, Ֆրանկֆուրտում կան, ամենտեղ։ Ազգությամբ հայ օպերային երգիչներից շատերն են փայլում աշխարի անվանի բեմի հարթակներում։ Ժամանակակից ամենահայտնի սոպրանոներից մեկը, Մարիա Գուլեգինան, որի իսկական ազգանունը Մայթարջանն է, այժմ ապրում է Լյուքսեմբուրգում։ Երգում է այդպիսի թատրոններում, ինչպիսիք են Լասկալան, Մետրոպոլիտենը, Բալշոյը, Բաստիլ օպերան։ Թբիլիսիում ծնված Աննա Կասյանը աշխատում է Ֆրանսիայում։ Նյու Յորքի, Վիեննայի, Ցյուրիխի, Միլանի, Մադրիդի, Բրյուգեի լավագույն բեմերում հանդես գալու հրավերներ է ստանում։ Կանադահայ երգչուհի սոպրանո Իզաբել Բայդարքանյանը ամենահեղինակավոր երաժշտական մրցանակների է արժանացել, այդ թվում նաև Գրեմմի։ Նրա ամենահամերգները հաջողությամբ են անցնում Կարնեգի Հոլում, Լինքոլն Ցենտրում, Կովեն Գարդենում։ Հայտնի բաս Հայաստանի ժողովրդական արտիստ Բարսեղ Թումանյանը երգել է Փարիզի ու Մարսելի, Վիեննայի ու Զալցբուրգի, Բերլինի ու Համբուրգի, Մոնրեալի ու Տորոնտոյի, Մոսկվայի ու Սանկտպետերբուրգի բեմերում։ Այժմ աշխատում է Ղազախստանի Աստանա օպերա թատրոնում։ Բերլինի օպերային թատրոնի մենակատար Հարություն Քոչինյանը Վիեննայի, Մյունհենի եւ Աթենքի միջազգային վոկալ մրցույթների հաղթող է։ Նրան ճանաչում են Միլանում, Ամստերդամում, Մադրիդում, Բարսելոնում, Թուլուզում, Լոս Անջելոսում կայացած ելույթներով։ Ինչ համբավ ունեն հայերը աշխարհում, Եվրոպայում, երաժշտական մարդկանց համբավ ունեն։ Այո, շատ երաժշտական եւ ընդհանրապես անհատներ են նրանք, հիմնականում այդպես անհատական հաջողությունների հասած, իրենց տաղանդով, իրենց շնորհքով, իրենց բացառիկությամբ, այո, կան եւ շատ հարգված են եւ շատ սիրված։ Դին հասմիկ, դուք ամուսնանալով գերմանացի դրամատուրգ Կոնրադ Գույնի հետ չփոխեցիք ձեր ազգանունը։ Եվրոպայում ընդունված է ամուսնու ազգանունը ընդունել, ինչու՞ չփոխեցիք։ Ոչ, միգուցե ձեզ ավելի հեշտ լիներ։ Հնարավոր է, որ հեշտ լիներ, բայց ես նույնիսկ չմտածեցի փոխել ազգանունս, պետք է ասեմ, որ իմ ագենտները նույնիսկ ինձ առաջարկեցին կարիերայի սկզբում փոխել անունս։ Անկամ անունը։ Այո, անունը որը դեռ վերակներ էին առաջարկում։ Ու չգիտեմ, ասենք Ժասմին կամ չգիտեմ, ինչ, որովհետև Հասմիկը
շատերի կողմից ընկալվում էր որպես դրամարթու անուն եւ այսինքն մարդիկ չգիտեն դժվարանում են արտաբերել եւ այլն, բայց ես գիտեք այդպեսի սնահավատ եմ, որ մարդը ծնվել է իր անունով, մարդը կրում է այդ անունը եւ եթե մի անգամ ասացի, որ եթե նրանք վարժվել են ասել արտասանել Մստիսլավ Ռաստրոպովիչ, ուրեմն հասմիկը կարող են արտասանել եւ այդքան, իսկ ազգանունը փոխելու նույնիսկ առաջարկ չեղավ եւ նույնիսկ չեմ մտածել դրա մասին։ Կոնտրադա նորմալ ընդունում ես դա։ Այո, շատ իհարկե։ Ավելին դուք որոշ չափով նրան հայացրեցիք, հա։ Չգիտեմ ես որքանով։ Որ նա հայերենն է սովորում։ Այո, հայերեն շատ լավ։ Հայոց պատմությանն է ծրվել, հա, եւ անգամ թարգմանում է հայ գրողներին։ Չարենց է թարգմանեց։ Հիմա երկրորդ անգամ ուրեմն ընդլայնված տարբերակով նաև ընդգրկված դանթեական առասպելը եւ դա պիտի ուրեմն վերահրատարակվի, որովհետեւ ամբողջությամբ վաճառվեց առաջին հրատարակչությունը եւ իհարկե, չէ, ինքը ունի ուղղակի շատ մեծ սեր եւ հարգանք մեր մշակույթի հանդեպ եւ մի ուրիշ բան էլ պատճառել կար նաեւ ինքը ուղղակի չի կարող հանդուրժել լինել մի շրջապատում, նստած լինել մի սեղանի շուրջ, որտեղ խոսում են մի լեզվով եւ ինքը չի հասկանում։ Եվ սա իհարկե մղող ուժներ հիմնականում։ Նա ուզում է շփվել իմ հարազատների, իմ ընկերների, բարեկամների հետ մեր լեզվով, որովհետեւ ինչպես ինքն էր ասում, հայոց լեզուն իմ սրտի լեզուն է։ Կոնտրադը բոլորովին դեմ չէր, երբ դուք առաջարկեցիք ձեր դստերը Սիրանուշին մկրտել հայ առաքելական եկեղեցում։ Այ իհարկե, չէ, ոչ թե դեմ չէր, այլ ինքը առաջարկեց։ Սիրանուշը երգում է։ Սիրանուշը մի քիչ, այո, pop, rock, այո։ Խրախուսում եք։ Ես իրեն ընդհանրապես հանգիստ եմ թողել, ոչինչ չենք ասում իրեն, ինքը կգտնի իր ճանապարհը։ Դե ինչի մոնած գուցե Սիրանուշ Կուն Պապյանի անունը դեռ կլսվի ռոք երաժշտության ասպարեզում եւ նույնպես կհպարտանա։ Հնարավոր է, չգիտեմ։ Գինասմիկ, ձեր աշխատանքային այդ ցանկը երևի ենթադրում եմ մի քանի տարի առաջ արդեն հաստատված է, չէ՞։ Այո։ Բայց դուք միևնույն է ժամանակ եք գտնում տարին առնվազն մի քանի շաբաթ անցկացնել Երևանում հայրենի տանը, հա։ Այո։ Ինչպես է հաջողվում։ Սա էլ ինչ ամառ, առանց Հայաստանի, ամառը իհարկե միշտ Հայաստանում ենք, որովհետև այդ լիցքերի պահանջը եւ ընդհանրապես այդ կարոտը, այդ ոտքը այդ հողի վրա դնելը շատ կարևոր է ինձ համար։ Հասմիկ Պապյանը ակտիվ կապեր է պահպանում հայրենիքի հետ, պարբերաբար հանդես գալով Երևանում։ Նա համագործակցում է Երևանի օպերային և բալետի թատրոնի և Հայաստանի ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ։ Իր երգացանկում հատուկ տեղ է հատկացվում հայկական երաժշտությանը։ Երգչուհու ձայնագրած 7 ալբոմներից մեկը Կոմիտասի ստեղծագործությունների կատարումներն է միավորում։ Նվիրում Կոմիտասին սկավառակը թողարկվել է Բավարիայի ռադիոյի հետ համագործակցությամբ։ Ալբոմը ներառում է նաև մինչ այդ անծանոթ ու երբևէ կատարված 9 երգ, որոնք Կոմիտասը գրել է Գերմանիայում սովորելու տարիներին։ Հասմիկ Պապյանը արժանացել է Հայաստանի ժողովրդական արտիստ կոչմանը, ամենայն հայոց կաթողիկոսի կողմից պարգևատրվել է Մեսրոպ Մաշտոց շքանշանով։ Ին Հասմիկ, ես պարզապես շնորհակալ եմ, որ դուք ձեր ազգանվան յան վերջավորությամբ ամբողջ աշխարհին ստիպում եք համոզվեն, որ հայերը իսկապես արվեստի մարդիկ են ու տաղանդավոր մարդիկ են։ Շնորհակալ եմ ձեզ դրա համար։ Ես եմ շնորհակալ։